Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, քննարկում ենք 2025 թվականի պետական բյուջեն, շատ կարևոր հաստատուղթ և թվային ցուցանիշներից զատ, ես կարևոր եմ համարում, որ այս ամբյունից հնչեն կատարված աշխատանքի մասին տեղեկություններ և իհարկե մեր քաղաքական ուղեգծի և անելիքների մասին տեքստեր։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից իրականացվող Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի թվով 5 ծրագրերով 2025 թվականի համար նախատեսվում է հատկացնել 664 միլիարդ 653 միլիոն 454 հազար դրամ։ Սա նույնպես այն հարկերի մասին է, որի մասին դուք խոսում էիք, Տիկին Խամոյան և հարգելի գործընկերներ։ Եվ իհարկե գայթակղությունը մեծ է համեմատական տանել նախորդ տարիների պաշտպանական բյուջեների և 2025 թվականի և նաև 24 թվականի բյուջեի հետ, բայց ես այդ դաշտ հիմա չեմ մտնի։ Խնդրեմ այդ ցուցանիշներին ինքներդ հետևեք և դատողություններ անեք ու նաև հանրությունը թող դատողություններ անի, թե ինչ ենք մենք այսօր կարևորում ու մեծարում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն համալրող քաղաքացիներին։ Հայաստանի Հանրապետության արհեստավար հիմունքներով զինված ուժերի երկարաժամկետ զարգացման ապահովման նպատակով իրականացվող բարեփոխումների գործընթացի առանցքային ուղություններն առնչվում են պաշտպանության պլանավորման ընթացակարգերի, զինված ուժերի կառավարման համակարգի, կազմ կառուցվածքի, անձնակազմի կառավարման կատարելագործմանը, սպառազինության, ռազմական տեխնիկայի միջոցներով համալրվածությանը, սոցիալական ապահովմանը և այլն։ Ու քանի որ այսօր հնչել են նաև քաղաքական հայտարարություններ, ես իմ ելույթի ընթացքում, ներկայացնելով մեր կատարած աշխատանքը, զուգընթաց կպատասխանեմ նաև գործընկերների բարձրաձայնած հարցերին։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում արմատական համակարգային բարեփոխումների իրականացման հիմնական ուղղանիշների սահմանման նպատակով մշակվել և անվտանգության խորհրդի որոշմամբ հավանության է արժանացել բանակի կերպափոխման հայեցակարգը, որն արդեն հրապարակվել է պաշտպանության նախարարության պաշտոնական կայքէջում։ Կարող եք ծանոթանալ։ Հայեցակարգը բաղկացած է հետևյալ բաժիններից։ Անցում արհեստավարժ բանակի։ Այստեղ խոսք է գնում նաև պրոֆեսիոնալ սերժանտական համակարգի մասին։ Զինված ուժերի կազմակերպական և հաստիկային կառուցվածքի բարելով։ Այն ենթադրում է ոչ միայն հաստիկային փոփոխություններ, զորատեսակների մեջ փոփոխություններ, այլև ենթադրում է սպայական և պայմանագրային զինծառայողների աշխատավարձի բարելավման ծրագիր, զորահավաքային պատրաստության և զորահավաքի մեխանիզմների կատարելագործում, ռազմական կրթության և գիտության զարգացում, զինված ուժերի բարոյական պատրաստության մակարդակի բարձրացում, զինծառայողների և նրանց ընտանիքների սոցիալական պաշտպանության և զինվորական գրավության բարձրացում, առողջ և հավասարակշիռ ռազմաքաղաքացիական հարաբերությունների ձևավորում, մարդու իրավունքների պաշտպանության կատարելագործում, զինված ուժերի կարգապահության մակարդակի բարելավում։ Հարգելի գործընկերներ, մեզ համար առանցքային է մնում զինված ուժերը կիրթ և բանիմաց կադրերով համալրելու քաղաքականությունը և վերջին 2 տարիների ընթացքում իրականացվել են մի շարք ծրագրեր, որի արդյունքում առաջիկա տարիներին մեր զինված ուժերի շարքերը կսկսեն համալրել ավելի մեծ քանակով սպաներ և իհարկե նաև ավելի կրթական մակարդակով և պրոֆեսիոնալիզմով ավելի բարձր որակավորում ունեցող կադրեր։ Եվ դրա համար ներդրվել է 2022-2023 թվականների ուսումնական տարվանից ընդունված և ավարտելուց հետո սպայական պաշտոնների նշանակված զինծառայողների համար Երևան քաղաքում վերանորոգված 3 սենյականոց ծառայական բնակարան հատկացնելու մասին կառավարություն, ազգային ժողովի ընդունած օրենքը։ Ռազմաուսումնական հաստատությունների կուրսանտների համար սահմանվել է վարձատրության նոր համակարգ, կախված կուրսանտի առաջադիմությունից և կուրսից, որի արդյունքում ուշադրություն, վարձատրությունը աճել է 3-ից 10 անգամ, 15,000-ից մինչև 175,000 դրամի մասին, այսինքն ըստ կուրսերի, ըստ առաջադիմության կարող են կուրսանտները
բազայինը 15,000 է, այսինքն եթե նրա մոգը 3 է, կբազմապատկենք 3-ով, մոգը 4 է 4-ով, 5 է 5-ով։ Ու այսպես շարունակ, ամեն կուրսում ավելանում է բազայինը 5,000-ական դրամով։ Եվ արդյունքում 4 կուրսի ուսանողը կարող է ստանալ 175,000 դրամ ամսական բավարարում։ Խոսքը ուսանողի մասին է։ Ներդրվել է շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայությունից պայմանագրային զինվորական ծառայության անցման նոր կարգ՝ պաշտպան հայրենիաց ծրագիրը։ Արգելի գործընկերներ, մենք բազմիցս խոսել ենք, որ արհեստավարժ բանակի հիմքը պետք է հանդիսանան պրոֆեսիոնալ զինվորականները, այն է պայմանագրային զինծառայությունը, բայց նաև խոսել ենք, որ մեր ընդունած համակարգը և հայեցակարգը նրա մասին է, որ համակարգը լինելու է հիբրիդային, այսինքն ժամկետային զինծառայությունը, պարտադիր ժամկետային զինծառայությունը շարունակելու է Հայաստանում լինել, գոյություն ունենալ, որը հանդիսանալու է մեզ համար ռեսուրս, որպեսզի մենք համալրենք պրոֆեսիոնալ բանակի շարքերը։ Եվ այսօր մենք հասել ենք նրան, որ պաշտպան հայրենիաց ծրագրով մեծականակ երիտասարդներ դառնում են մեր պրոֆեսիոնալ բանակի մասնիկը։ Եվ մենք հասել ենք նույնիսկ նրան, որ սա դարձել է արդեն շահագրգռվածության մակարդակ, այնքան է բարձրացել, որ մարդիկ փորձում են միջնորդություններով իրենց տարբեր խնդիրներ ունեցող զինվոր զավակներին այս կարևոր ծրագրից օգտվելու հնարավորության հասնել։ Շարունակելով, նշեմ, որ մեզ համար էական է, որպեսզի պրոֆեսիոնալ բանակի զինծառայողները ստանան նորմալ բավարարում։ Խոսքը վերաբերում է նրան, որ գործընկերներից մեկը խոսեց, որ խոսում եք աշխատավարձի մասին, բայց աշխատավարձ չեք բարձրացրել։ Դա բացարձակ սուտ է, պարոն Մանուկյան, աշխատավարձը բարձրացվել է, ավելին ասեմ, ատեստավորված զինծառայողները ստանում են 123,000 հավելավճարից մինիմում, մինչև 470,000 դրամ հավելավճար։ Ու այն ատեստավորման համակարգը, որի մասին խոսում եմ, որը մինչ այսօր քննադատվում է ձեր կողմից, ու մեկը այսօր կամք չի ունենում քաղաքական ասի լավ բանը արվում, եկեք այդ լավ բանը ավելի պրոպագանդենք, օգնենք, որպեսզի մարդիկ իրենց կրթության վրա, ինքնակատարելագործման վրա ավելի շատ ժամանակ տրամադրեն։ Ես նորից եմ ասում, գոյություն ունեցող աշխատավարձին ավելացել է 123,000-ից մինչև 470,000 դրամ աշխատավարձ։ Պատրաստ եմ թվային ցուցանիշներով կիսվել, եթե դիմեք նամակով։ Արգելի գործընկերներ, մեզ համար կարևոր է, որպեսզի զինված ուժերի բաղկացուցիչ դառնան նաև իգական սեռի ներկայացուցիչներ, որպես պրոֆեսիոնալ զինվորներ։ Եվ ներդրվել է կանանց գումարտակը և նաև պարտադիր կամավոր ժամկետային զինծառայություն։ Կամավոր պարտադիր ժամկետային զինծառայությունը և յուրախություն մեզ կարող եմ նշել, որ վերջին մեկ տարվա ընթացքում ունենք արդեն զինծառայողներ, կին զինծառայողներ, որոնք ոչ միայն 6-ամսյա կուրսը ավարտել են, այլև որոշել են դառնալ սպաներ և հիմա սովորում են Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում։ Մենք կատարել ենք նաև մեծ աշխատանք պահեստազորում գտնվող սպաներին զինված ուժեր վերադառնալու համար հնարավորության հարթակ ստեղծելու համար։ Մասնավորապես ռազմաուսումնական հաստատություններ ավարտած և պայմանագրային պարտավորության խախտմամբ զինվորական ծառայությունից արձակված 8 ուժանքի վճարման պարտականություն ունեցող անձանց համար հնարավորություն է սահմանվել զորացրումից հետո 3 տարվա ընթացքում նույն պայմաններով կրկին զինվորական ծառայության անցնելու դեպքում դադարեցնել տուժանքի վճարման պարտավորությունը։ Բոլորովին վերջերս միասին քվեարկեցինք երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստանալու իրավունքի պահպանմամբ կրկին զինվորական ծառայություն անցնելու հնարավորություն սահմանել այն պահեստազորայինների համար, ովքեր զինվորական ծառայություն կանցնեն պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում։ Ու քանի որ խոսք գնաց այսօր շատ հերոսությունից, հայրենասիրությունից, շատ կարևոր է, որ մենք անդրադաս կատարենք զորակոչին։ Զորակոչը շարունակում է մեր երկրի պետության առաջ
ծառացած մարտահրավերներից մեկը հանդիսանալ ու մենք սրա մասին պիտի բարձրաձայն խոսենք։ Մի երևույթ կա, երբ Հայաստանի քաղաքացին իր զավակին հրաժարեցնում է Հայաստանի քաղաքացիությունից, որպեսզի զինված ուժերում չծառայի։ Ես կարծում եմ, որ մենք պիտի որոշակի լյուստրացիայի ենթարկենք այս հանգամանքից ելնելով մեր շրջապատին, ու առաջին հերթին ես նաև դիմել եմ Հանրապետության վարչապետին, որ նմանատիպ պրոցես սկսենք պետական կառավարման համակարգում։ Իմ կարծիքով պետական պաշտոնյան պիտի իրեն թույլ չտա, որ ոչ միայն իր զավակը, այլև իր մերձավոր շրջապատի հարազատի զավակները հրաժարվեն Հայաստանի քաղաքացիությունից։ Այդ երևույթը կա, ցավալի ցուցանիշներ կարող ենք արձանագրել, բայց պիտի մենք բարոյական հենքի վրա ինքներս մեզ հետ առերեսվենք, ու այս ինձ համար բավականին վատ տենդենցի դեմը վերջապես առնենք։ Սա նոր չի ես երևույթը, դա չգիտեմ քանի տարվա պատմություն ու խորք ունի, բայց սա մի երևույթ է, որի դեմ պետք է պայքարել։ Եվ քանի որ ժամանակը ավարտվել է, հարգելի գործընկերներ, ես մի հարցի էլ պատասխանեմ ու պարոն Սիմոնյան ձեր թույլտվությամբ եւ իմի բերեմ ելույթս։ Սննդի մասին եք խոսում, պարոն Մանուկյան, ախր դուք գոնե զինվորականության զորքի հետ առնչվող մարդ եք, էդ են տեղերից ա, որ դե քննադատելու բան չունեք, ասում եք գումարը պակասելը, գումարը պակասելը որակի հետ ի՞նչ կապ ունի։ Բայց որ գումարը պակասելա, ինչով ա վատացել զինված ուժերի կամ զինծառայողի վիճակը։ Ոչ, տեղից չենք խոսում։ Փաստը, փաստը նրա մասին է, որ դուք խեղաթյուրում եք փաստերը, հարգելիս։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ուշադրության համար, եւ իմի բերելով ելույթս, կարևոր է նշել, որ Հայաստանի Հանրապետության բանակում կատարվող բարեփոխումները, ծախսերն ու ներդրումները միտված են մեկ կարևոր նպատակի՝ ունենալ արհեստավարժ, մարտունակ եւ ժամանակակից բանակ, որն ունակ կլինի պաշտպանել Հայաստանի Հանրապետության 29,743 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, եւ սա միակ խնդիրն է, որ դրված է բանակի առաջ։ Սա պարտավոր ենք սրբորեն կատարել։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության օկուպացված շուրջ 200 քառակուսի կիլոմետր տարածքների խնդրին, ռազմական ճանապարհով այդ հարցը լուծելու խնդիր դրված չէ, որովհետև սահմանազատման գործընթացը հնարավորություն է տալիս այդ հարցը լուծել խաղաղ բանակցային ճանապարհով, առավել ևս այս քաղաքական խնդրի ներքո Հայաստանի Հանրապետության բանակը, բացի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը արտաքին հարձակումից պաշտպանելը, այլ խնդիր չունի եւ չի ունենալու։ Շնորհակալ եմ։